Համատեղ աշխատանքի համար նախագահարայի Քարությունյանը շնորհակալություն է հայտնում Գրիգորի Մարտիրոսյանին։ Նա իր դիմումի համաձայն ազատվել է պետական նախարար ֆինանսների նախարարի պաշտոնից։ Շնորհակալություն հայտնել ժամանակահատվածի այս բարձր պաշտոն զբաղեցնելու վստահության համար, շնորհակալություն հայտնել բոլոր իմ գործընկերներին այս գտնած ընդհանուր ժամանակահատվածում մեր համատեղ աշխատանքի համար։ Պետական նախարարի պաշտոնում նշանակվել է Արտակ Բեգլարյանը, նա մինչև այդ զբաղեցնում էր նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Փոփոխություն է կատարվել կառավարության կառուցվածքում։ Ֆինանսների նախարարն այսուհետև չի համատեղելու պետական նախարարի լիազորությունները։ Պետական նախարարը համակարգելու է սոցիալական, արդարադատության, առողջապահության, կրթության, մշակույթի ոլորտների աշխատանքը։ Ոլորտներն է, որտեղ պետք է իրականացնել բարեփոխումներ։ Համոզված եմ, որ պարոն Բեգլարյանը փայլուն կատարելու է առավելագույնը կատարելը, որպեսզի պետական նախարարի ինստիտուտը նույն արդյունավետությամբ և որոշչապով մի բաներ ավելի իր աշխատանքը կատարի մեր պետականության զարգացման, կայացման գործում։ Գրիգորի Մարտիրոսյանը շարունակելու է աշխատել Արցախում Ֆիդես վարկային կազմակերպության հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնում։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, ժամալրատվական։